Սիրելի հետևորդներ, ողջույն։ Առաջարկում եմ պատրաստել աննկարագրելի համեղ խմորեղեն առանց ջերոցի, առանց գազօջախի կիրառման։ Պատրաստենք գրեմը։ Հաստ հտատակ ունեցող կաթսայի մեջ լցնում ենք 1 ձվի դեղնուց, 200 մլ սոճակով 1 բաժակ շաքարավազ, 2.5 լիքը ճաշի գդալ ալյուր եւ 250-300 մլ լի կաթ։ Իդեպ շաքարավազի քանակը կարող եք փոփոխել ըստ ճաշակի։ Այս ամենը լավ խառնում ենք եւ տեղափոխում մարմանդ գրակին։ Անթադ խառնելով իբրենք միջև մասան թանձրանը։ Որից հետո վերցնում ենք գրակից եւ ավելացնում 200 մլ-անոց բաժակով 1 բաժակ կոկոսի քերուկ։ Նորից շատ լավ խառնում ենք մինչև mass-ան դառնա համասար։ Որից հետո այս ամենը ցածկում ենք սնենդային թաղանթով եւ թողնում փոքր սառչի։ Մի փոքր սառելուց հետո ավելացնում ենք 150 գրամ կարագ եւ հարում հարիչով։ Եթե ժամանակ ունեք, կարող եք սպասել մինչեւ mass-ան լավ սարչի, այնուհետեւ կարագը առանձին հարել քիչ -քիչ եւ քիչ-քիչ ավելացնել, իեփած ցանգվածը։ Ես այսօր այդքան չեմ սպասի։ Mass-ային ավելացնում ենք նաեւ վանիլին ըստ ճաշակի եւ հարում ինչեվ mass-ան դառնա համասեր որքան երկար հարեք այնքան mass-ան կսպիտակի եւ կավելանա ցավալով ստացվում է նուրբ ու համեղ կրեմ Պատրաստի կրեմը դնում ենք մի կողմ եւ սկսում ձևավորել խմորեղենը Վերցնում ենք waffle shirt վրան կսում կրեմ բարակ շերտով եւ ծածկում հաջորդ շերտով Այդպես կրեմ շերտ հաջորդականությամբ Հավաքում ենք ամբողջ խմորեղենը։ Միջև կրեմը վերչանը։ Ինչ-մոդ նշված բաղադրիչներով ստացվեր այնքան կրեմ, որը բավականացնում է 4 շերտին։ Վերջին շերտով ծածկելուց հետո մնացած կրեմը կսում ենք և վերևի հատվածին եւ խմորեղենի կողքերին։ Այնուհետև խմորեղենի վրա առատ տարածում ենք կոկոսի քերուկ։ Խմորեղենի կողքերը նույնպես պատում են կոկոսի քերուկով եւ խմորեղենը տեղափոխում են կամ սառնարան կամ թողնում են սենյակային ջերմաստիճանում 1-2 ժամ։ Մինչև շերտերը ներծծվեն գրեմով։ Եթե չեք ցանկանում որ շերտերը փափկեն, կարող եք առ միջապես կտրել եւ մատուցել։ Այդպես կստացվի խրտխրտան շերտերով եւ համեղ կոկոսի համով հագեցած կրեմով համադրություն։ Մատուցման հետ կապված ուզում եմ մի փոքր խորուրդ տալ։ Քանի որ փապկերից հետո վաֆլին ձեռք եմ ելում, զգկվող հատկություն առաջարկում եմ խմորեղենը կտրատել երկար բարակ ցողիկների դեսկով եւ մատուցել այդպես, որպեսի հարմար լինի ձեռքով վերցնել եւ համտեսել։ Քանի որ այս բaragayum պատրակողով համտեսելը անհարմար է։ Ինչպես նկատեցիք, խմորեղենը պատրաստվում է արագ հեշտ մածելի մթերքներով, իսկ քամի մասին խոսել նուղակի ավելորդ է։ Բարձապես փորձեք։ Սիրել եք, եթե հավանեցիք տեսանյութը, անպայման սեղմեք լայք, իսկեք ինկերների հետ։ Բաժանորդագրվեք ալիքին եւ իհարկե գրեք մեկնաբանություն, որն ինձ համար շատ կարեւոր է։ Մարիա ախորժակ։